Չնայած ձմռան մեկնարկն արդեն տրվել է, բայց արևը դեռ շարունակում է ջերմացնել մեզ։ Բարև հեռուստադիտող բարեկամներ։ Մեր շենի այսօրվա եթերաժամին կպատմենք ջրաղացների մասին։ Առաջարկում եմ հետևել ու առաջիկա րոպեներին ծանոթանալ Ասկերանի շրջանի Ջրաղացներ գյուղին։ Ավետարանոց գյուղից նշանավոր Մադաթովն եկան։ Այդ Մադաթովը, որ պատերազմից եկալ ա, իրա հետ երեք եղբայր ա բերել։ Այդ երեք եղբայրը մեկը դեմիրճի ա ելել, մեկը ճեղատ սարքող ա ելել, մեկը զենք սարքող ա ելել։ Այդ երեք եղբայրը ուղարկալ աստեղ, էս գյուղը հիմնադրալ են։ Սկզբում Լյուլյասազ ա կոչվել գյուղը, հետո սովետական տարիներին Դեմիրճիլեր ա ելել։ Հետո էս պատերազմից հետո էս վերանվանումներն վերրալ են գյուղերի, ջրաղացներ են սարքալ։ Այսօր ջրաղացներն քանդված ա, իսկի տոկավ էլ չկա ջրաղաց, էլեկտրական էլ չկա, բայց անունը մնացալ ա ջրաղացներ։ Երևի 1800-ական թվականներին ա ելել։ Վիշկան իմանում էս մոտիկ Ղրալի գյուղ ա ելել։ Ստեղից մի 2-3 կիլոմետր հեռու կունի էլի, հիմա այնտեղ անտառածածկ տեղ ա արդեն էլ, իսկի տեղն էլ չի երևում, այնտեղ անն մի երկու ընտանիք եկալ, մինչև հիմա էլ հետնորդներն ապրում են ստեղ։ Հայկական ավանդույթներով քնում են լի, էդի առանձնանում չեն, դի հասարակ մարդիկ են։ Հյուրասեր, մարդասեր, գործանող, աշխատասեր, դի մարդիկ են ընդամենը։ Խաբող չեն, խուլիգանություններ չեն անում, երիտասարդներն էլ լոխ լավ երիտասարդներ են։ Ճեղաց են ասում, ուրիշ մականուն ունի, վեճ չէ։ Ջրաղացներ, այն բանա քնող խոցը վեր դիմում են, ճեղաց են ասում։ Ընդամենը, ուրիշ չէ։ Այդ ժամանակ գյուղում նշանավոր ուրիշ մարդիկ են ելել, Ադամովներ են ելել, էս եկեղեցի են սարքալ։ Գունավոր հեռուստացույցի հիմնադիրն են էս գյուղից են ելել, Ադամով եղբայրն են։ Այն սովետական տարիներին քեցալ են Մոսկվա, այնտեղ էլ դի վերջիլ այդ հայտնագործությունը ըրալ են, դի նշանավոր դառալ։ Խորհրդային տարիներին ինձ հետ է շատ լավ ա ելել։ Կոլտնտեսություն ա ելել, մեր ամուսինը կոլտնտեսությունում նա աշխատալ, շատ աշխորհ ըրալ, տրակտորիստ ա ելել, ամենաշատ աշխորհը յուրասն ա ելել։ Ես էլ գրադարանում նոմլալ աշխատեի, ես աշխատավարձ տնա ես լի մինչև 90 ռուբլի։ Լավ ընք լել պրես, դե երեխեքս այն ժամանակ փոքր են լել, ապրուստը հիշտ է լել։ Հիմա բայց են չի լի, գյուղի կյանքն էլ ա դժվարացել, աշխատանքներն էլ ա շատացել։ Իհարկե, վեր մարդին ապրուստը լավ անում, ավելի ինքն էլ խսիատ, ոնց խսիատն էլ անում, լի լավ։ Վեր ապրուստը պիսանում ա պատառ, ամեն ձևի էլ դժվարություններ ես տեսնում, փոխվում ա լի։ Երիտասարդներն էսքան ծանրաբեռնված չեն լել, աշխատանքից եկալ են, եկալ ակումբը։ Ակումբավարը ասալ ա՝ թատրոնը կտամ, կոնցերտը կտամ, լոխ մասնակցալ են։ Իսկ հիմա նղացած բիզերած կյամնտոն, իրանց հոգսավը, իրանց անասուններավը, իրանց անհատական գործերավը։ Աշխատավարձը վեր ստանում են, հիշտ է անում, բայց վեր աշխատավարձ ստանող չունում, ստեղծել է դիժերալի պատառ։ Հիմա համ էլ վեր լոխ սեփական ա, խանգարիչ բաները շատ ա լինում, գիտեմ, եղանակներն է, էս մին է, մին է, դե գյուղացու գործն էլ եղանակների հետ ա կապված։ Մի հետ երաշտանում, մի հետ, գիտեմ, անձրևակյա, մի հետ կարկոտակյա, գիտում չլի, մի հետ էն ա տանում, մի հետ էն ա տանում, քո աշխատածը կարım չլոխ երոնիս։ Բայց այն ժամանակ կոլխոզ ա լելի, կոլխոզը ամեն ինչ էլ ըրալ ա, աշխորհ են պիժենել։ Օրինակ, մարդկա մինական անասնապահություն ա զբաղվում, անասունը հիվանդանում ա սատկում, կյուլ ա տանում, մնամ ա տեր տակ, կամ մինակ բուսաբուծությամբ ա զբաղվում, կարկոտը կյամ ա, մնամ ա տեր տակ, բայց այն ժամանակ այդ կոլտնտեսությունը ամեն ինչ էլ ելել, ամեն ձևի ելել զարգացած։ Մի պատառ բոստան կա, էլի կարտոշկա։ Կարտոշկա եմ անում, ստեղ այն մի կաճիրատակ ունիմ։ Չալամա, խիար, ապեն, ալա, ամեն ինչ հատի։ Տես հատի էլ բոստանեղան ամ զբաղվում։ 78 տարեկան մարդ եմ։ Կկարեմ թե առաջվա նման գործ անեմ։ Այն չանք էլ կրիշոտ սրյա ժերտմ տխալ, սրյա ֆիլմ ըրալ, կոլխոզում են, հավա գյուզում են, ողջարեմ փիմու տեղերը շինել եմ, սարմը տվռեր եմ, տեղերը շինել եմ, մենք կարմ չեմ տիեպիներ անիմ։ Գործ ենք հրալ, գործ էլ հաղկնը ստացալ ենք։ Մեր գործ ավում ենք ապրալ ենք։ Դե, ստի нужда էլ չեմ լա։ Ես ամեն տխրություններ եմ տհալ, ուրախություններ եմ տեսալ, ամեն ինչ դեր ու կսամ, մինեն ստի մի կապեկ եկալ չեմ։ Թա իր տոքյո մեկ է։ Ստի էլի, շենի կյանքը եթե ող հարմարությունինի լավ ա, այն առաջվանան։ Հա, որովհետև խազայինը տուվս, ինչ անում ես, չզտի ես անում։ Բայց կա որ չէ, այնա գործեր կա, որ պետությունը անում չի։ Օրինակ, տեխնիկա բնա, я 100 հատ ասալım, տեխնիկա կենտրոնացոր ստեղ, հա, հանցու բերան ժողովուրդը այն հարկավոր եկած վախտը չնի յուրոնի տա, մենք հուրնու իմ տապս վրելու ա մնացալ, ատե գյուղապետը։ Վարաչում բայց ինձ բոստանը մրալ, քյալամուն վարալ, լոբի մրալ, պեհիլու է, ինձ խամում։ Դե մենք վեր էդ ոխինի մարդ նղանալ չի։ Որ նղանում, ինչ անում ես չզտի ես անում։ Շինություն ալի շենում, մի շինություն էլ ալի վիլանում։ Լավ ուրիշ պենչինի ասում, չկօրինակ ին հտը չքանում, վեր մարդիկ տեսնան օրինակ ծառայի, բայց անում կապացուցինք, վեր իրոք կարինք տայել անինք։ Ստա խոսք էս մեր պայմաններում, ստա ցորտ պայմաններ, ալի կլիման շատ ցորտ ա, ու պարնիկին գործը այնքան էլ արդյունավետ չի, ալի մինչև սոր։ Բայց քանի որ ես դա դուշ չեմ լի գտնում, ես գտնում որ պարնիկը բոլոր դեպքում էլ արդարացնում ա։ Սա եթե նի մտիկ ստե կտեսնաք տարբերությունը, տակուսին տարբերություն, մաչինա տուսին։ Էս առանց որևէ մի պենի փի, չատապլեն, վեճ պեն կա ոչ։ Սա այլամ նոր ենք լիստ ստիրել, էս ասես կսլանք, պիհիլը, ցանելը, փենիլը եւ այլն, եթե պետք է նի ծմրվան ցորտ եղանակներին, այսինքն հունվար, դեկտեմբեր, փետրվար ամիսներին կարեք փիչել տինինք։ Այնքան վեր մեր աշխատատեղն ալի գործ ենք հնական, վեր մեր տանը են մարդիկան վեր գործ չնանում, պարտադիր չէ, լի բյուջետնիկներ ենք։ Խոսքը ես, հա, ես գործ եմ անում, բայց դե մեր կնեգ են տանը, վեր գյուղում նը, կարիք այդքանը վեր բուստանում նկանում, ծմրն էլ էս ալի մեր բոստանը, կարինք։ Էս միտքը ինձ վաղուց ալա, ուղղակի ֆինանսներն էլ կապված ալող, եւ ես ու հնգերս յուրը կնգալ, եւ հունց ու մտածալ եք ինտերնետ ա մեկ այնքան լավ ինֆորմացիա դարալի։ Ինտերնետ ա, քեցանք անգամ Նորագյուղ, շտեղ իսկական գալի է պարնիկներ, շտեղան սկսվալ ա, շտեղան ծնվալ ա։ Քեցանք դե հետաքրքրվա մի երկու հոգու անա հրցրալ եւ իրոք այդ մարդիկ խորհուրդ եմ տուալ, ասան, կարի կանի։ Նաեւ մեր ջահելներն էլ եմ լի, ես ասը խորհուրդ եմ տլական եւ վար ապացույցն ա, նաշ կտանք վեր, կարելի լող սպասում են, արդյունքին սպասում, տեսնան ինչ կքաղվե, ինչքան փող կշխա, լող տա իրանք, բայց դա հասկանալի չէ, վեր նախ դա վնաս չի։ Շեն ինչ աբիդից բաղ, անասնապահությամբ, անեն գույն տապ ենք վարա, բաղ ենք օզում գցինք։ Ստացում ա, բայց շատ դժվարությամբ։ Սա շինիմա չում վնդ կեմ, մի խիլ համար բողոքում ենք, լի։ Ու այնա կա վեր իրոք տեղին են բողոքում։ Բեներ կա վեր տա շինացուն արա չկախված։ Ու իրոք տեղին են բողոքում։ Լի, տրանսպորտը հարցը դուզ ա, ինչ որ չափա լուծվալ ա, բայց էլի միջև վեճ չլուծվալ։ Լող գործերը ատե տիա, կեսանը։ Ճանապարհներն ա վեր խոսք ընտուալ դե երևի կանին, որովհետև այն տեխնիկան ստեղ սպասում ենք ճանապարհներ, դու տեսաք, ստեղ քշացա ու տեսաք ինչ վիճակում ա մեր ճանապարհներն։ Դե ճանապարհները եթե կա, ոչ չկա նաև ավտոմեքենա, մեքենան էլ շինացուն տրանսպորտն ա։ Խարջի տնից նա իրա, խարջի տնից տանը եւ այլն, էլի։ Ու բացի դրանից վարկերը ամեն ինչ, նաղդը հատկացնում են, տիպեն չկա։ Պետության այդ աջակցությունը զգում ա, լի նաղդը։ Ես կասեի, ոչ թե ֆինանսական պրոբլեմ ունի գյուղացուն, այ բարոյապես աջակցություն, իհարկե, նալոգը հա ՀՎԿ-ից գյուդում եք, պիտի պարտադիր նալոգը հազնենք, բայց դա այս ապրանքներն շտեղ կհազնենք, հունց կտեղափոխենք, մեսի ասե սորվայրայնիկ այդ մսեն հարցումը վա նկացած։ Խոզի մսը թելադրում են, շինացուն են թելադրում, ինչ կինավ դու պիտի տաս, բայց թելադրում չեն, ինչ կինավ պիտի դու առնես։ Այսինքն թելադրում են բարձր Լող բարձր գիներ ա, չկա ստաբիլ շուկա, ես դի իմ գիտում, չկա ստաբիլ շուկա, ես կարող 100 դրաման, 150 դրաման խամբար ինք ունիմ, բայց խոզի մսկյա տրն 1500 դրամ, որովհետև չկա այն գարանտիան կա ուչ, ես կրլանում, ես 150 ինք ունես, ես ռաշոտը մանում է պիտի օգուտանիմ, բայց հզնես 1500 դրամ ամ հազնում և իմ ռաշոտն է զրոյա։ Տիմին գյուղացը չկա, վե տանը յուրան մսը, պենը խոզին մսը կամ տվարը մսը, յուրան անասունը տանը, քաղաքում հազնը գող կա գյուղը, տոն, տիպեն կա ուչ։ Ես էսա մի խելա տարա տիպեն տեսնում չ։ Վերը կյամ ասма, я мясникը իզն է տա խոզը պահում։ Հա։ Դե ես մեղադրում չեմ мясникները, տա յուրանք չեն թելադրում երևի, լի, չկա ստաբիլ շուկա, ես տա եմ ուզում ասեմ։ Հատը տա է հարկավի գյուղացու։ Ճիշտ է, դե այնա ջուրը, գազը, լույսը կա, այնա ճանապարհն ուզում են սարքեն, բայց դե իրանք այս տեսել եք, այնքան չի։ Դե մնացած պրոբլեմը մնացած գյուղերի նման, անասնապահության երկիրը, ժողովուրդ ստեղծում են կարան ռեալիզացիային, մթերքներ, շուկա են ալի, գյուղի ապրուստը շուկան է ստորվա երան։ Մերը ջայր ընտանիք է, մուքը թոշակառուն են, շուտ իրանց հոգս քաշում, ջայր է, գնում ենք անտառից, բլեթի յորոնում, նորմա, բերած փադիկա, այլ լուրն առնում է քաղաքից, դե լույսը գազն էլ կա։ Կարևորը փադն է, մնացած գյուղացիական մթերքներն է ամբարած, հովակած։ Հեյվան շատ ունենք, մի 10 խոշոր ունենք, մի 15 ոչխար ունենք, խոզեր ունենք, թե չէ, այստեղ, եթե հեյվան չպայս կայել ապրիս։ Կարևորը բոստանա, այն ցանքսերը պեն այնքան չի պրեկտամ, չկա վեր անասնապահություն։ Դե այդ էլ դժվարությամբ ենք մթերում, հազնում, բայց դե, ասում եմ, նոր հտե մս գործ ալի։ Հողերը տվալ ենք հիմնադրամ են, սեփական հողերը։ Ոնց է եկամուտը վեր մս հատկացել, դե հələ մինչև սոր եկամուտը ստացալ չենք, ժողովուրդը սպասում է վեր մի քանի կապեկ փող տան, լայքին իրանց հետ էլ ծախսեր են, էլի, աշնանացան պեն կատարում չեն, էլի գյուղը։ Հողերը հիմնական անասնապահությունն է, այդ է։ Մեր էստեղ առնովի է, լոբա փոխում ենք, կարտոշկա փոխում ենք, այդ խմիչքի ղենի հարց։ Դե հարց է ձևի ենք լուծում։ Գյուլերը շատ վնաս են տամ գյուղին, անձամբ ինձ, մի տարի առաջ մի 15 ոչխար եկավ են մեր գոմի մեջ կերավ, մենք էլ անտառում, այն որ հերթը նախարապանը պհեիս կյամն վերասմա իրան ռչին կովը ոտում, շատ վնասներ են տամ, մի խոսքով այդ գյուլերը, դե ոստիկաններն էլ կարում չեն տրա առաջի վնանին։ Դուզա պետությունը ահա այնքան աջակցում է, որպեսզի այդ սպնոտին, բայց դե կարում չեն։ Գյուղացիք շատ վիճակը չեն լի սպանին։ Մի խոսքով շատ վնաս է տամ գյուղացուն։ Մինչև հայրենական պատերազմը գյուղում դպրոց համարյա չի եղել, իսկ 1942 թվականից գործել է տարրական դպրոց, մասնավոր տներում, դպրոցի շենք հատկապես չի եղել, իսկ տարրական դպրոցը գործել է մինչև 1951 թվականը, նրանց հետո փակվել է ուսուցիչ չլինելու պատճառով։ Այդ տարիների ընթացքում մինչև 80-ական թվականները մի քանի անգամ բացվել, փակվել է տարրական աստիճանի դպրոց, էլի ուսուցիչ չլինելու պատճառով։ Իսկ 1983 թվականից արդեն հիմնականում տարրական դպրոցը բացվել է և գործել է, իսկ այս շենքը կառուցվել է, այս դպրոցի շենքը 1965 թվականին, երկհարկանի շենք, երկրորդ հարկում դպրոց, առաջի հարկում ակումբ, գյուղապետարան, գրադարան, այսպես բոլորը միասին, և այդ ժամանակվանից էլ սկսել է տարրական դպրոցը գործել է։ 1993 թվականից այստեղ բացվել է 8-ամյա դպրոց 27 աշակերտով։ Աճի տենդենց կա գյուղում։ Այս տարի շատ ուրախալի փաստ ունենք, որ 5 ծնունդ է եղել, և դպրոցահասակ 0-ից 6 տարեկան նախադպրոցական տարիքի երեխաների թիվը շատ են։ Շենքային պայմանները նորմալ են, ամեն տարի ընթացիկ նորոգում կատարում ենք մաքուր։ Կարծես ամեն ինչով ապահովված ենք, միայն երեխաների պակաս կա։ Ջրի մասին ասիմ, Հայ օգնության ֆոնդի կողմից է կատարվալ, ջուրը որ մատակարարվալ է, իսկ գազաֆիկացումը այս վերջ տարիները մեր երկիրի նախագահի շնորհիվ գազաֆիկացվալ է ամբողջ գյուղը։ Հեռախոսակապը նորմալ է, այս վերջերս էլ ինտերնետ կապը, էնա արդեն ատե ավետարանացում Ադաթաշենում տեղադրվալ է, մուքելիկ ներկայացրալ, ովքեր որ ցանկանում են, էնա կա այդ կոմպյուտերային սիստեմներն ունին, ներկայացրալ եք, պիտի էս երկու օրուսկյան տեղանքը նային, եթե հնարավորություն լինի, այդ ինտերնետ կապն էլ միացնին։ Ճանապարհների մասին ասիմ, մեր տեղանքը այնքան լավ չի։ Միևնույնն է, ինչքան սարքում եք, էլ այդ մեր ցեխը սելավների ժամանակ այս բարձուկներից հողակյամ, ատեստի տեսնում եք ցեխը կենում։ Բայց այս վերջի տարիներին էլի կրկնի մին երկու անգամ վերանորոգվալ է։ Սորվա դրությամբ էլ ասես վերջի այն ընդհանուր ճանապարհը վերանորոգվալ է, այս գյուղամիջյան ճանապարհն էլ էնա ոնց որ ասած ծրագրում, այս եղանակները պայմաններով էլ էնա տեխնիկան ստեղ կանգնեցրած, որ եղանակներն բարօքինի կյան սարքին։ Այ մենք այդ ջիններ են գյումս ոնց է, էլ ծնվածը առաջինը թաքյունում կարթիմ, ոզմա կողում նինի, ոզմա ինի ոչ։ Չում փողա կողանում կարթիմ, տեր լավ շուկ անդեղ, բազար։ Են կարթողել, մի պենչ անում։ Որ ես թա կարթելը անում ա, ոչ մի պեն, բայց կարթելը ինա Հյուրաստանը։ Համ ծնող ինա վնաստամ, ախր լող փող ալի, համ էլ ախր Իրանա։ Ինն էլ Իրանն էլ գործը անում չի է, որ ասում բլավկա չի պահում, ասեղ չի պահում։ Հա, դե կկայս մի ինասար, հատե ճուկի ճղածա շինի։ Հննական թողանա թեզան ինչ ունե։ Ծնողը կա եմ չի եղել։ Հա, մեր վախտը շտեղալատի մզնա տղճկեր քան եկային քան թոթ էս լոխ աղջիկեր քան լալի մշալչեքս։ Հա, է շալը կրկատել ալալ, ախր երեշ մի հաց շինի լալալ, ջուր պիրի լալալ։ Տանք ոխորան, մենք ոչ մի Վրաստանը ջուրն էլ չեմ պիրում։ Մի մինու ես մնանում չն։ Սկանում ես։ Այս եթերաժամի համար այսքանն էինք նախատեսել։ Սպասեք մեզ հաջորդ հինգշաբթի։ Առայժմ։ Գյուղամարդ, գյուղամարդ։